Գոնե դրական փոփոխություն կա, բժիշկ։ Դեռ ոչ։ Տիկին Մարգո, դուք նշանակումներն անում եք, դեղերը խմում եք։ Հա, իհարկե, ես հետևում եմ։ Չեմ ուզում հիմա բարդ բուժումներ նշանակեմ, դեռ փորձենք դեղերով։ Չէ, եթե դեղերից դրական փոփոխություն չկա, բժիշկ, եկեք ժամանակ չկորցնենք։ Սյուզի, եթե բժիշկ ասում է, ուրեմն մի բան գիտի։ Եկեք վստահեք ինձ, դեռ մի երկու շաբաթ հետևենք։ Ու ամենակարևորը, տիկին Մարգոյին հանգիստ ա պետք։ Ոչ մի նյարդային, էմոցիոնալ ցնցում։ Կատարյալ հանգիստ։ Ոնց ասեք։ Սյուզի ջան, որ խնդրեմ կգնաք ռեսեփշն բուժքրոջ մոտ, մի քանի փաստաթղթեր կա, պետք ա ստորագրվի։ Ֆորմալ բաներ են, բայց պետք ա։ Եղավ։ Ապրես։ Հիշում ես, չէ՞, այս այցի համար ինչքան ես տալու։ Սահակ, երեկ եմ փոխանցում արել։ Երեկ, մինչև երեկ մատուցած ծառայությունների համար էր, իսկ այսօր ուրիշ թիվ է։ Որ իմանայ, ես տեսակնես հետ գործարք չէի բռնի։ Դե լավ, հեսա աղջիկդ գա, ասենք որ անալիզներդ մաքուր ա եկել, աշխարհով մեկ կլինի, շատ կուրախանա։ Լսի, էս տարիքում լավ էլ առողջ ես, անալիզներդ շատ մաքուր ա եկել։ Մի հատ հանգստացի հլը։